Հարավ ձեզ հեռուստատեսի տող բարեկամներ, հայկական երկրորդի եթերում մի մեդալի պատմություն հաղորդաշարի հեռավար հերթական թողարկումն է։ Այսօր մենք կրկին կտեղափոխվենք Միացյալ Նահանգներ և ձեզ կներկացնենք մեր տաղանդավոր մարզիկներից մեկին, ազատ ոչինչ Եվրոպայի չեմպիոն Մարտին Բերբերյանին, մարզիկ, ով 2004 թվականին Թուրքիայում ապրիլի 24-ին հռչակվեց աշխարհամասի ուժեղագույն ըմբիշ։ Հետև քաշային տակ։ Մարտինը այսօրերին Միացյալ Նահանգներում իր ընտանիքի հետ ինքնամեկուսացվել է եւ այժմ տեսնենք թե ինչպես է անցնում նրա ինքնամեկուսացումը։ Մարտին, ողջույն, ինչպես է զեղպայր։ Բարև սիրելի Վարդան, բարև սիրելի հայրենակիցներ։ Ինչպես բոլորը, այնպես էլ ես իմ ընտանիքը մեկուսացվել ենք տանը։ Չնայած Լոս Անջելեսում այդքան էլ խիստ չի, կարողանում ենք դուրս գալ, դուրս են գալի միայն դիմակներով։ Այս օրերին բոլոր մարզասրահները փակ են։ Եվ իմ մարզումները կատարում եմ երեխաներիս հետ հեծանիվ քշելով։ Շաբաթվա մեջ հնարավորից շատ գալիս ենք այգի տնից կտրվելու համար։ Երեխաները խաղում են, փորձում ենք հեծանիվ ենք քշում, ինչքան կարողանում ենք տնից դուրս են գալի, որպեսզի ժամանակներս անցնի։ Շատ տանը դժվար է, գիտեմ, բայց եթե պետք է մնում ենք տանը։ Արեք գնացում։ Հիմա գտնվում ենք ԱԵՍ-ում մարզադահլիճում, որտեղ մշտապես այստեղ լեփլեցուն է երեխաներով, այս վիրուսի պատճառով չի թույլատրվում։ Ես էլ շապատեմ 2-3 անգամ գալիս եմ այստեղ և մարզվում եմ, մարզումներս կատարում եմ այստեղ։ Իսկ ով տանն է գտնվում, կարող է իր վարժությունները նույնպես կատարել տանը։ Կորային, մեջքի, ձեռքի վարժությունները կարող է կատարել տանը, եթե չի կարող դուրս գալ։ Մարզադահլիճ հաճախի և դուրսում կատարի, տանը անպայման կարող են անել։
մարդը ես գիտեմ, որ տան մի անկյունում ունես տեղ, որտեղ պահում ես քո մեդալների հավաքածուն։ Խնդրեմ, կարող ես ներկայացնել այն։ Այստեղ փակցված են իմ մեդալները, չնայած բոլոր մեդալները կարևոր են ինձ համար։ Ուզում եմ առանձնացնել իմ կյանքի ամենահիշարժան հաղթանակներից մեկը 2004 թվականին Թուրքիայում Անկարա քաղաքում ապրիլի 24-ին հաղթելով թուրք ըմբիշին դարձա Եվրոպայի չեմպիոն եւ գրավեցի այս ոսկե մեդալը։ Տեսանք, թե ինչպեսի մարզավիճակ ունի Մարտին Բերբերյանը, կարծում եմ նա միշտ էլ այս մարզավիճակում է։ Իսկ սիրելի հեռուստադիտող, ձեզ առաջարկում եմ հրաժեշտից առաջ դիտել Մարտին Բերբերյանի եզրափակիչ Գոտեմարտից հատվածներ։ Կհանդիպենք, եղեք առողջ։